Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է նախորդ տարվա դեկտեմբերի 7-ին Գյումրիում տեղի ունեցած կառավարության արտագնանիստում կայացրած որոշման մասին՝ ստեղծել աշխատանքային խումբ, որի հիմնական գործառույթը պետք է լիներ հստակեցնել երկրաշարժի գոտում առկա խնդիրներն ու ծավալները։ Ինչ նկատի ունենք ասելով երկրաշարժի հետևանքների վերացում այն իմաստով, որ ինչ ծավալի հետ մենք գործում ենք, որովհետև այո, գիտենք, որ այսօր դեռևս ցավոք սրտի բազմաթիվ ընտանիքներ ապրում են տնակներում, և մենք խնդիր ենք դրել հստակ արձանագրել, թե ինչպես ենք պատկերացնում այդ խնդրի լուծումը և ճշտել հարցի գինը, այսինքն ինչ ծավալի ֆինանսավորում է անհրաժեշտ դրա համար։ Կա նաև երկրորդ խնդիրը՝ վերացնել ոչ միայն աղետի գոտին զուտ տնակ կամ բնակարան տրամաբանության մեջ, այլ հարցը դիտարկել քաղաքաշինական զարգացման հեռանկարի և տրամաբանության մեջ։ Եթե ուղղակի մենք պրոցեսը դիտարկենք միայն այն տրամաբանության մեջ, թե մարդիկ տնակներում են ապրում, թե ոչ, շատ հնարավոր է, որ մենք այդ մոտեցման արդյունքում ունենանք իրավիճակ, որ մարդիկ տնակներում չեն ապրում, ապրում են բնակարաններում կամ տներում, բայց դրանից Գյումրին և Վանաձորը կամ մյուս աղետյալ բնակավայրերը չեն դադարել աղետի գոտի լինելուց, որովհետև դրանով սահմանափակվել է նրանց քաղաքաշինական զարգացման հնարավորությունը։ Կառավարությունը միջնաժամկետ ծախսային ծրագրով նախատեսում է 3 միլիարդ դրամ հատկացնել լուծելու այն քաղաքացիների բնակարանային խնդիրները, որոնց նկատմամբ պետության պարտավորությունը հստակ դե յուրե արձանագրված է։ Խնդիրը 3 միլիարդ դրամ ծախս է պահանջում, և մենք միջոցներ հատկացնում ենք, որպեսզի այդ թեման փակենք մեկընդմիշտ, ասում է վարչապետը։ Իհարկե, այստեղ հարցը չեն կարող ասել, որ վերջնական լուծված է մինչև վերջին դետալը, որովհետև ծագում է երկրորդ հարցը, այդ 3 միլիարդը ինչպես պետք է մարդու համար դառնա կոնկրետ գործնական արդյունք։ Մենք եկեք չթաքցրենք, ունենք երկու տարբերակ։ Առաջինը բնակարանների գնման վկայագրերի միջոցով իրականացնել ծրագիրը, և երկրորդը շինարարություն իրականացնելու միջոցով իրականացնել ծրագիրը։ Այս երկու տարբերակները ունեն իրենց առավելությունները և իրենց թերությունները։ Իհարկե, բնակարանների գնման վկայագիր հատկացնելու տարբերակով խնդիրն ավելի արագ կլուծվի, նկատում է վարչապետը։ Կան նաև այլ տեսակետներ, բոլորը կքննարկվեն կամ փոփվեն մինչև պետական բյուջեի հաստատումը։ Հարցը լուծել այնպես, որպեսզի մասնավորապես Գյումրին և այն մյուս բնակավայրերը, ովքեր նմանատիպ իրավիճակ ունեն, քաղաքաշինական փակուղուց դուրս գան։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանը նշել է, որ թեև տվյալների համադրման ճշտման գործընթացը դեռևս ընթացքի մեջ է, այդուհանդերձ իրենք հունիսի վերջին ամփոփել հավաքագրել են ստացված տեղեկությունները։ Մասնավորապես հավաքագրվել է Շիրակի, Լոռիի և Արագածոտնի մարզերի 7219 ոչ հիմնական շինությունների վերաբերյալ տեղեկատվություն։ Դրանցից 3530-ը գտնվում են Շիրակի, 3531-ը Լոռու, 158-ը Արագածոտնի մարզերում։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։